Շարունակում ենք եթերը եւ կրկին պետք է խոսենք սպորտից եւ մեր հաջողություններից սպորտում։ Մեր տաղավարում է մի մարդ, ով երկրորդ անգամ ամբողջ աշխարհին ապացուցեց, որ նա ամենաուժեղն է։ Կամո Ունանյանն է մեր տաղավարում։ Բարելույս Կամո։ Բարելույս։ Շնորհակալություն, որ ժամանակ ես գտել եկել, ես ասեմ, որ Կամոն հիմնականում բնակվում է Միացյալ Նահանգներում, բայց այս պահին գտնվում է Հայաստանում։ Կամո, որտեղ ես, ինչ մրցաշավեր եւ ինչպես հաղթեցիր։ Ուրեմն ասեմ, որ առաջին մրցաշարը եղել է Լաս Վեգասում, միջազգային շատ խոշոր մրցաշար էր։ Նրանից հետո ես արդեն մեկնեցի Լեհաստան, որտեղ որ կայացավ WSF սպորտային կարատեի աշխարհի առաջնությունը, եւ այնտեղ հրճակվեցի աշխարհի չեմպիոն երկրորդ անգամ։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ, ասեմ, որ այս առաջնությունը կարատեի աշխարհում օլիմպիադան է, այսպես ասենք, կարատեի օլիմպիադան է, դարձել ես կարատեի օլիմպիական չեմպիոն։ Չէ, օլիմպիական չեմպիոն չէ, աշխարհի չեմպիոն եմ դարձել, ուղղակի սպորտային կարատեն միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից ընդունված սպորտաձև է եւ 2020 թվականին Տոկիոյում արդեն պետք է օլիմպիական խաղերում լինի։ Մասնակցելու ես դու։ Դե ես ասում եմ, եթե միջև այդ առողջությունս եթե ների, առողջական վիճակս կմասնակցեմ։ Կամո, այսօր խոսում ենք այն մասին, որ մեր ատլետը Վասիմի Ուգոլնիկ, հա, այդպես են անվանում, այսպես ասեմ, մարզիկների լեզվով, Մոսկվայում ադրբեջանցի հակառակորդի հետ պայքարում կրկին հաղթեց, շատ գեղեցիկ ձևով հաղթեց։ Ինձ հետաքրքիր է, երբ որ մեր մարզիկները մանավանդ մարզական ձևերում, մարզական մարտական ներողություն սպորտային ձևերում են մասնակցում, եւ հակառակորդը մեր հարևան կամ մի կամ մյուս հարևան ազգից է լինում, ինչ զգացողություններ եք ունենում։ Դե ասեմ, որ ինձ WSF վարկածի կիսաեզրափակիչում Թուրքիայի Թուրքիա հետ է, ասենց ասեմ, մենամարտը, եւ իմ մոտ ինձ թվում է նաեւ շատերի մոտ լրիվ ուրիշ մի հատ հոգեբանություն է այդ ժամանակ, տրամադրվածություն է, երբ որ դուրս ես գալի Ադրբեջանի կամ Թուրքիայի մարզիկների հետ, լրիվ ուրիշ։ Այդ ժամանակ դու չես ուզում միայն ասենց ինչ-որ միավորներով հաղթանակ տանես, ուզում ես սուղակի ջաղջախես։ Եվ այդպես էլ ստացվում է հիմնականում։ Դե ձգտում են գնացանենք, որ այդպես էլ ստացվի, հա։ Երևի թե նրանց մոտ էլ է նույն մտածելակերպը, ինչի նրանց մոտ չի ստացվում։ Դե դա երևի, գիտեք, ոնց դուխից է կախված, էլի մարդկանց, որտեվ ինձ չի թվում, որ ադրբեջանցիները կամ թուրքերը այդքան դուխով են, ոնց որ մենք հայերս։ Շատ լավ։ Կամո, ֆիլմ կա, որը ինչպես ես տեսնում եմ, այստեղ գրված է, խոսել ենք նաև այս ֆիլմի մասին, Կանի փառատոնին է մասնակցել, հայկական կինոկենտրոնն է, Հայաստանի ազգային կինոկենտրոնի կողմից։ Կենտրոնի կողմից է ներկայացված եղել Կանի փառատոնին, եւ այս ֆիլմը մեծ հաջողություն ունի նաև Ռուսաստանում, թարգմանվել է ռուսերեն լեզվով եւ ցուցադրվել է համարյա թե բոլոր քաղաքներում։ Ռուսաստանում այս ֆիլմը ներկայացնել մի քանի։ Հա, դա 2014 թվականի ֆիլմը դուրս եկավ, Հայաստանում երկար ժամանակ ցուցադրվեց Մոսկվա կինոթատրոնում, Նայերի եւ Սինեմաստարում, մոտ 3 ամիս կինոթատրոններում գնաց, դրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում պրեմիերա 2 անգամ, երբ որ Կանեի միջազգային կինոշուկայում էր մասնակցում, նաեւ All Media ռուսական խոշոր կազմակերպություն կա, նրանց հետ պայմանագիր կնքեցինք, եւ Ռուսաստան, Ղազախստան ցուցադրվեց, Բելգիայում նաեւ ցուցադրվել ֆիլմը, կարող եմ մստակ ասել, որ սիրվեց, եւ դրա համար էլ այս տարի նորից ես նաեւ այդ ֆիլմի պրոդյուսերն եմ։ Այս տարի ուզում ենք նկարանել նոր ֆիլմ Միացյալ Նահանգներում եւ Հայաստանում։ Էլի ռեալ կյանքի մասին, ոչ մի ֆանտաստիկ ինչ-որ անհավանական բաներ չի լինելու։ Ոչ բոլոր կարատիստների մոտ է ստացվում նաեւ ֆիլմերում լավ հանդես գալ։ Այս ֆիլմը հաջողություն ունեցավ, նշանակում է ամեն ինչ լավ է ստացվել, ինչու՞ն է գաղտնիքը։ Դե որտեվ հայկական ձևերով չեն կարել, հա, ասենց ասեմ, էլի, որոնք որ, չգիտեմ, ես լսել եմ շատերն են անում, այսինքն ես պրոդյուսերն եմ եղել, ես զբաղվել եմ միայն իմ գործով։ Ռեժիսորը զբաղվել է իր գործով, սցենարիստը իր գործով, հա, ադմինիստրատորը իր գործով։ Լինում է, որ շատ ժամանակ ֆիլմի տնորենը, հա, դերը կարամ ասել, ամեն ինչի մեջ խառնվում է, դրա համար խանգարում է բոլորին։ Իհարկե։ Արդեն այդ պրոֆեսիոնալ չի դառնում, էլի։ Մենք ամեն ինչ չենք շտապել, ունեցել ենք 2 ամիս 5 օր նկարահանման օր, եւ դրա համար ինձ թվում է հաջողված ստացվեց։
Միացյալ Նահանգներում մեր հայրենակիցները զբաղվում են մարզաձևերով։ Այո։ Բրանցքամարտով։ Էլի ես նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել GFC-ին, որտեղ որ զբաղվում են մեր շատ հայ մարզիկները, Էդմոն Թարվերդյանին, իմ բոլոր ընկերներին, որտեղ ընդեղ եմ մարզվել եւ շատ բաներում օգնել Էդմոնին։ Շատերը զբաղվում են ու լավ էլ իրենց մոտ ստացվում է։ Կոնկրետ պրոֆեսիոնալ բրանցքամարտով են շատերը զբաղվում եւ նույն Վասմիո Գոլնիկով։ Շնորհակալ եմ Կամո, որ ժամանակ գտաքիք մեր տարօրինակ։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ, իհեսնեմ, որ Կամո Ունանյան աշխարհին եւս մեկ անգամ ապացուցեց, որ հայերն անպարտելի են եւ երկրորդ անգամ դարձավ աշխարհի չեմպիոն։ Հուսով ենք, որ քեզ կտեսնենք Օլիմպիադայում նաեւ։